Արաբ Գիրվարչական շրջանի պատվիրակությունը սեպտեմբերի 28-ին աշխատանքային այցով եղավ Վանաձորում։ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամ 1 տարի առաջ Արաբ Գիրվարչական շրջանի եւ Լոռու մարզի միջև ստորագրվեց համագործակցության համաձայնագիր, որի շրջանակներում իրականացվեցին բազմաթիվ ծրագրեր։ 1 տարվա ընթացքում փոխայցելություններ իրականացվեցին երկու պատվիրակությունների միջև։ Փոխհամագործակցությունը ինքնանպատակ չէ, այն կրում է ճանաչողական բնույթ։ Թե լորեցի մեր երեխաները, բալիկները տեսնեն Երևանը, տեսնեն նոր Երևանը, տեսնեն ոնց է օրորի ծաղկում Երևանը, թե մեր երևանցին է տեսնեն Հայաստանի Հանրապետության ամենագողտրիկ ու ամենահաճելի անկյուններից մեկը մեր Լոռվա մարզը։ Պատվիրակությունը այցելեց Մանկատուն ծանոթանալով փոքրիկների առօրյային, նրանք դատարկաձեռն չէին եկել։ Արաբկիր շրջանի մի շարք դպրոցների երեխաների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի կողմից մանկատան երեխաներին հանձնվեցին նվերներ։ Առաջարկները, որպեսզի երեխաները իրենք ցանկացել են նվերներ հավաքել և մանկատուն նվիրել։ Եվ քանի որ մենք որոշեցինք, որ Լոռվա մարզի հետ իրականացնենք այս միջոցառումը, մեր Երևանի բալիկների հավաքած նվերներով այցելեցինք Լոռվա մարզ, Լոռվա մանկատուն, Լոռվա խնամքի կենտրոն և մեր Երևանի երեխաների նվերները հանձնեցինք այստեղ բնակվող մեր բալիկներին։ Ինֆորմացված լինելով և երեխաների տարիքից և քանակից և սեռից, մեծ նվերներով եկավ, այսինքն կատարեց այն աշխատանքը, ինչը համաձայնագիր կամ համաձայնություն կար Լոռու մարզ և Արաբկիր քաղաքապետարանի եղբայրությունը։ Արաբկիր վարչական շրջանի ղեկավար Հրայր Անտոնյանի հուզմունքը մեծ էր, երբ Մանկատան բակում տեսավ Անդրանիկ Մարգարյանի կողմից 2006 թվականին տնկված եղևնի։ Ցանկություն հայտնեց օրվա խնամքը տանելու և ջրեց ծառը, խոստանալով, որ բակի բոլոր տնկված ծառերը հաջորդ այցելության ժամանակ կունենան իրենց ցուցանակները։ Ես չէի իմանում, որ մեր Լուսահակի վարչապետը մեր Մանկատունը այցելել դեռևս 2007 թվականին և եղևնի է տնկել մոտավորապես 30 սանտիմետրանոց, իսկ այդ եղևնին արդեն համարյա 1.5 մետր է դարել և ուղղակի նաև նկարները տեսնելով, որ ինքը եկել մասնակցել մանուկների հանդեսին, մասնակցել, ավելի է պարտավորեցնում դա։ Այնուհետև պատվիրակությունը եղավ նաև Վանաձորի խնամքի կենտրոնում թիվ 1 օժանդակ դպրոցում։ Այս կրթօջախները ևս նվերներ ունեին։ Ես շատ ուրախ եմ, որ ես նվերներ եմ ստացել։ Շատ ուրախ եմ, որ այստեղ նվերներ են տալի։ Արաբկիր վարչական շրջանի կողմից հայքի հրապարակում տեղադրվեցին նաև նոր աղբարկղեր։ Առաջի հանդիպման ժամանակ, երբ որ մենք Երևան Վանաձոր նստանները նվիրեցինք, այնտեղ ինձ մի հատ լորեցի բալիկ չէ, 12 տարեկան մի հատ տղա ասեց, Երևանում ես նստանների կողքը կային աղբամաններ, եղջիկ եք աղբամաններ, այսօր որոշեցինք, որ աղբամանը բերենք և ձեր բանը Լոռվա մարզի մարզպետարանի և քաղաքապետարանի հարակից հրապարակը, որը որ զարդել ենք, այսինքն տեղադրել ենք նստարաններ, աղբամաններն է տեղադրել ենք, երևի դիրքը տեսնենք ոնց է, քանակը արդեն հետո եթե պետք է նույնպես կավելացնենք։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանյանը շնորհակալություն հայտնեց այցելության համար, հավելելով, որ Մանկատունն ու խնամքի կենտրոնները ունեն ավելի շատ ուշադրության կարիք։ Անկեղծ ասած, դրանք այն խոցելի խմբերն են, որոնք ձեր օգնության, աջակցության նման այցելությունների կարիք ունեն։ Իհարկե մենք մարզում փորձում ենք տարին գոնե մի քանի անգամ անպայման աշխատանքային այցով կամ ինչ-որ միջոցառման մասնակցության առիթով լինել այդ հաստատություններում, բայց ձեր ներկայությունը տվյալ հաստատություններում ասեմ, որ երեխաներին շատ ոգևորում է։ Օրվա վերջում Արաբկիր վարչական շրջանի շնորհաշատ երեխաները, Վանաձորի Մանկատան և Խնամքի կենտրոնի երեխաները Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում հանդես եկան համատեղ համերգային ծրագրով։ Մայն Անդրասյան, Արայիկ Նազարյան, Միքերուստ անգերություն։